Դատարանի որոշմամբ Դավիթ Տոնոյանը կալանավորվեց։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանը մնացական Մարտիրոսյանի նախագահությամբ բավարարել է պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանին կալանավորելու միջնորդությունը։ Տոնոյանը կալանավորվել է 2 ամսով։ Այս մասին լրագրողների հետ զրույցում ասաց վերջինիս պաշտպան Սերգեյ Հովանիսյանը։ Ինչպես տեղեկացրել ենք, Դավիթ Տոնոյանը և Դավիթ Գալստյանը նույն պատրոնդավոն ըստ ազգային անվտանգության ծառայության հաղորդագրության կասկածվում են ավելի քան 2.2 միլիարդ դրամ հափշտակելու կեղծիքներ կատարելու համար։ Ուրեմն լսիր, քեզ ինչ եմ ասում այդ Ծառուկյանի զուգարանի թուղթ, Ծերուն Թաթևոսյանի չափազանց կոշտ գրառումը Նաիրա Զոհրաբյանի հայտարարությանը։ Ծերուն Թաթևոսյանն իր Facebook հանեջում գրառում է կատարել. «Ես անկեղծ ասած չէի ցանկանում անդրադառնալ Ծառուկյանի զուգարանի թուղթ, Ղարի դամայի անբարոյական կեցվածքին, բայց իմ ընկերների մի մասի արձագանքները ստիպեցին, որ ես էլ արձագանքեմ»։ Նախ այն մասին, որ նա 7 միլիոն սփյուռքահայությանը անպատվում է չափելով իր արշինով, լավ է, որ Քրքորյանը ազնվորը կենթանի չեն, թե չեն թերցելով այս Ծառուկյանի անձեռոցիկի գրածը հաստատ ինֆարկտ կստանային։ Ուրեմն լսիր այս Ծառուկյանի զուգարանի թուղթ, որ սփյուռքահայերի ստվար մասը նախկին պետությունը թալանող և ձեր կողմից հովանավորվող բանդայի հետևանքով է դրսում, դա ձեր մեղքն է։ Որ կարգին մարդիկ այլ ընտրանք չունենալով լեքել են պետությունը, եւս ձեր մեղքն է։ Որ բժշկական համալսարանի դասախոսն այստեղ բանվորություն եւ վարորդություն է արել, կրկին ձեր մեղքն է։ Այդ պետությունից վտարվածները կարողանում են Հայաստանում հազարավոր ընտանիքների փրկել սովից, նորից ձեր մեղքն է։ Բայց իմացիր, որ հայ աշխարհի որ ծայրում էլ գտնվի, իր խելքի եւ իմաստության միջոցով կարողանում է բարեկեցիկ կյանք վարել։ Իմացիր նույնպես, որ սփյուռքում գտնվելով մենք ամեն ինչով նպաստում ենք հայրենիքի բարգավաճմանը, ի տարբերություն ձեզ, որ անունն էդ բարգավաճ է։ Ես 2 տարով գնացել էի դոկտորանտուրա և երբ հետ վերադարձա, ինձ ասացին, որ տեղ չունեն ընդունելու եղածներն էին կրճատում, բնականաբար ես հասկացա, որ Դեմիրճանի կուսակցությունից էի Արաբկիրում, սկզբնական կազմակերպության քարտուղար և անցանկալի իշխանությունների համար։ Ինձ մնում էր 2 ընտրություն, կամ պարկել տվյալ իշխանության տակ և բարեկեցիկ ապրել, կամ էլ լքել երկիրը։ Պարզ է, որ ես Նիկոլի համառությունը և համբերությունը չունեի և լքեցի երկիրը։ Բայց 10 տարի տարապելուց հետո, քանի որ օրինականանալու խնդիր ունեի, ի վերջո կարողացա ինձ գտնել։ Տարիներ վարել եմ ճանաչի ինքդ քեզ հեռուստահաղորդաշարը ծանոթացրել եմ հայերին հայ երևելիների հետ, գտել և ներկայացրել եմ ամերիկան կառուցող հայերի հետ, ծանոթացրել եմ տիեզերագնաց Ջեյմս Բաղյանի ամերիկյան երաժշտությունը ստեղծող Ալան Հովանեսի, հայ դեպուտատների, նախարարների, կոնգրեսմենների, քաղաքապետերի, հռչակավոր բժիշկների, ատոմային ֆիզիկայի բնագավառի հայերի հետ։ Ցանկացել եմ, որ հայն իմանա, որ ամերիկան կառուցել են հայերը նույնպես, որ հայն իրեն այս պետությունում անտեր չզգա։ Ունենք հրաշալի հայ մտավորականներ, ովքեր բազում ուղիներով լծված պայքարում են հայապահպանության համար և արտագաղթի դեմ, և այժմ մի զուգարանի թուղթ ցեխ է շպրտում սփյուռքահայության վրա։ Ամոթ քեզ, երիցս ամոթ, որ քո նեղ անձնական շահի համար մրոտում ես 7 միլիոն հայի։ Թիվ 122 դպրոցի տնօրենը կկալանավորվի, դատախազության վերաքննիչ բողոքը բավարարվել է։ Ինչպես արդեն տեղեկացվել է Երևանի Ալեքսանդր բլոկի անվան թիվ 122 հիմնական դպրոցում պաշտոնատար անձի կողմից անձամբ կամ միջնորդի միջոցով խոշոր չափի կաշառք պահանջելու և ստանալու, տալու և կաշառքի միջնորդության առերևույթ հանցագործությունների դեպքի արդիվ ՀՀ ոստիկանությունում ՀՀ քրեական օրենսգրքի 311-րդ հոդվածի 3-րդ մասի 3-րդ կետի 312-րդ հոդվածի 2-րդ մասի և 313-րդ հոդվածի 1-ին մասի հատկանիշներով հարուցվել է քրեական գործ, որի շրջանակներում 08/09/2021 թվականին դպրոցի տնօրեն ՄՀ-ն ձերբակալվել էր, տեղեկացնում են ՀՀ գլխավոր դատախազությունից։ Նախնական քննությամբ ձեռբերված բավարար ապացույցների հիման վրա սույն քրեական գործի շրջանակներում վերջինիս մեղադրանք է առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 311-րդ հոդվածի 3-րդ մասի 3-րդ կետով նախատեսված հանցավոր արարք կատարելու համար և վարույթն իրականացնող քննիչի կողմից միջնորդություններ ներկայացվել Երևան քաղաքի ընդհանուր իրավասության առաջինատյանի դատարան նրա նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց ընտրելու համար։ Դատարանի 10/09/2021 թվականի որոշմամբ, սակայն միջնորդությունը մերժվել էր նրա ևս մեկ անձի ՀԿ-ի նկատմամբ որպես խափանման միջոց էր ընտրվել ստորագրություն չհեռանալու մասին։ Նախաքննության շարունակման ընթացքում 2021 թվականի սեպտեմբերի 13-ին դպրոցի տնօրենի մեղադրանքը փոփոխվել է և լրացվել։ Նրան նոր մեղադրանք առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 311-րդ հոդվածի 3-րդ մասի 3-րդ կետով, 2 դրվագ, 311-րդ հոդվածի 1-ին մասով, 311-րդ հոդվածի 3-րդ մասի 1-ին կետով և հաջորդ օրը քննիչի կողմից միջնորդություն ներկայացվել Երևանի ընդհանուր իրավասության դատարան նրա նկատմամբ որպես խափանման միջոց կալանավորումն ընտրելու վերաբերյալ։ Սույն միջնորդությունը դատարանի որոշմամբ նույնպես մերժվել է Երևան քաղաքի Աչափնյակ և Դավթաշեն վարչական շրջանների դատախազության կողմից նշված դատական ակտերի դեմ տարվել են վերաքննիչ բողոքներ։ Դրանց քննության արդյունքում այսօր սեպտեմբերի 30-ին ՀՀ վերաքննիչ քրեական դատարանի որոշմամբ դատախազության միջնորդությունները բավարարվել են և որոշում է կայացվել մեղադրյալ ՄՀ-ի նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու վերաբերյալ։ Նախաքննության օրինականության նկատմամբ հսկողության իրականացնող դատախազի կողմից որոշումը կուղարկվի ոստիկանություն դրանից բխող անհրաժեշտ գործողություններն իրականացնելու համար։
Դավիթ Տոնոյանին եւ Դավիթ Գալստյանին կալանավորելու միջնորդություններ ներկայացվել դատարան հրապարակ.am։ Հրապարակ.am-ի տեղեկություններով ՀՀ Պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանին եւ Զենքի մատակարար Դավիթ Գալստյանին կալանավորելու միջնորդություններ ներկայացվել դատարան։ Ըստ աղբյուրի նրանք բերվել են կենտրոն եւ Նորք Մարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարան, որտեղ նրանց կալանքի միջնորդությունները պետք է քննեն դատավորներ Մնացական Մարտիրոսյանն ու Գագիկ Պողոսյանը։ Դատական նիստը սակայն հետաձգվել է, այն կկայանա այսօր։ Մինչ այս պահը որևէ պաշտոնական հաստատում չկա եւ կալանքի նման հապճեպ քննությունը բազմաթիվ հարցեր է առաջացնում, քանի որ օրենքը հնարավորություն է տալիս անձին 72 ժամ պահել ձերբակալվածի կարգավիճակով, գրում է աղբյուրը։ Հիշեցնենք, որ ըստ աղբյուրի հրապարակման Դավիթ Տոնոյանն ու Դավիթ Գալստյանը ձերբակալվել են 2011 թվականին անորակ սպառազինության մատակարարման դեպքով ԱԱԾ-ում քննվող քրեական գործի շրջանակում։ ԱԱԾ-ն սեպտեմբերի 25-ին հայտնել էր, որ ՀՀ զինված ուժերի ավիացիայի նախկին պետը ձերբակալված է նյութական ծանր հետևանքների առաջացմամբ իշխանությունը չարաշահելու և պաշտոնյական կեղծիքներ կատարելու կասկածանքով։ Ըստ հաղորդագրության նա ի պաշտոնե տեղյակ է եղել, որ դեռևս 2011 թվականին Զենք և ռազմամթերք մատակարարող կազմակերպություններից մեկը ՀՀ-ը ներմուծել 1985 թվականից 91 թվականների արտադրության հրթիռներ։ Մատակարարումից որոշ ժամանակից հրթիռների մի մասը չեն կրակվել և դուրս են հանվել հաշվեկշռից, իսկ մնացածն ընդհանրապես չեն կիրառվել, այդ թվում 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սկսած 44-օրյա պատերազմի ժամանակ։ Դարձիր մեր պահապան հրեշտակը, իմ ամենաթանկ, ներիր ինձ, Անահիտ Սիմոնյանը Հայկոյի մահվան արթիվ գրառում է կատարել։ Երգիչ երգահան Հայկոյի նախկին կինը Անահիտ Սիմոնյանը Instagram-ի իր էջում գրառում է կատարել Հայկոյի մահվան առիթով։ Դու միշտ կատակում էիր, որ արդեն մեծ ես ու չես ապրի միջև Արմանի հարսանիքը, ինչու էր այդպես կատակում, ու հիմա ինձ թողեցիր մենակ այս մեծ և դաժան աշխարհում, թողեցիր մեզ առանց աջակցության, առանց ուսի և առանց իմաստի։ Ես երբեք չեմ կարողանա լրացնել քո տեղը մեր երեխայի սրտում, ու չգիտեմ ինչ ասել նրան, շատ եմ վախենում։ Դու բուժքրոջն ասել էր, որ ես ուժեղ եմ, կկարողանամ լուծել ցանկացած խնդիր, բայց դու այդպես էլ չհասկացար, որ ես ուժեղ էի, քանի որ զգում էի, որ կաս դու, գիտեի, որ եթե ինձ հետ ինչ-որ բան պատահի, Արմանը հայր ունի, որը երբեք թույլ չի տա նրան վիրավորեն։ Առանց քեզ ես թույլ եմ եւ անզոր, ես չեմ կարող ասել Արմանին, ես նրան փակել եմ տանը, որպեսի փողոցում նրան ոչ ոք չպատմի։ Նա հիմա ապրում է իր մանկական կյանքով եւ գաղափար անգամ չունի, թե ում համար է սկում ողջ աշխարը, եւ ես չեմ կարող նրան ասել դրա մասին, ես պարզապես չեմ կարող։ Ինչ դրեցի դու իմ ուսերին, ինչ։ Հիմա բոլորն ասում են, ես պետք է ուժեղ լինեմ, պետք է եւ մայր լինեմ, եւ բայց չեմ կարող փոխարինել քեզ։ Ինչու է Աստված տանում լավագույններին, ինչու։ Ես չեմ կարող գտնել այս հարցի պատասխանը եւ երբեք չեմ կարողանա, հանգչիր խաղաղությամբ, բայց խոստացիր, որ միշտ մեր կողքին կլինես, դարձիր մեր պահապան հրեշտակը, իմ ամենաթանկ, ներիր ինձ, գրել է Անահիտ Սիմոնյանը։